Ուրեմն ինչքան էլ նրանք չեն ասում, բայց յուրաքանչյուր ատոմակայան կամ միջուկային օբյեկտ նա պարտադիր պետք է ունենա իր ուսումնասիրությունը։ Այսօր անընդհատ ասում են մոնիտորինգ, այդպես էլ ասեմ։ Նրան մոտավորապես գիտեմ ինչպեսին է այնտեղ ռադիացիայի աշյանը, և եթե նրանք ասում են, որ ես ինչպես արդեն ասվեց, որ նույնիսկ ասենք գործարանը, որ կառուցում ես, տարածքը ավելի է մաքրվում, քան մինչև կառուցելը, դա և միջուկայինը վերաբերվում, և ուրիշ նախագծերին ես այդպեսի բաներ կարծացել եմ, դրա համար դուք ճարեք մի ռադիոլոկատոր, և ամենահեռավոր կետից, որտեղ միայն երևա ատոմակայանը, միայն երևա, մի սարի վրա կանգնեք, ասեմ 20 կիլոմետր, 50 կիլոմետր, 100, և նայեք, դուք այնտեղ կտեսնեք, ուրեմն կապ տա սպիտակավուն մոտարապես 1 կիլոմետր տրամագից ունեցող սյուն, որը ուրեմն ռադիոակտիվ իզոտոպների հագեցածություն է օդում։ Միջուկային օբյեկտներում աշխատող և այդ տարածքներին հարակից ապրող բնակչության շրջանում հիվանդացությունները զգալիորեն գերազանցում է սովորականին։ Դա հայտնի է, գիտեք ինչ կա, դա հայտնի է, կգրշատես ինչ վերաբերում է ատոմակային հայկական, այստեղ ունորություն չկա, ռադիացիա մնում է ռադիացիա, ինչ վերաբերում է օրգանիզմին, մարդը մնում է մարդ։ Քանի որ հայկական ատոմակայանը կառուցված է արարատյան փոսորակում, այստեղ եթե դա կառուցած լիներ մի օվկիանոսի ափին, այնտեղ դրա ցրման գործակից ավելի մեծ կլիներ, հասկանում եք, ուզում եմ ասել, որ իհարկե վտանգը շատ մեծ է, և պետությունը, նաև ես մի բարդ ասեմ, հիմա փաստորեն ուզում են այդ ռեակտորը, որ արդեն ժամկետ անցել, դրա փոխարեն, եթե 415 մեգավատ էր և դա գործում էր ընդամենը 300-ի սահմաններում կամ մի քիչ ավել, հիմա ուզում են 1060 մեգավատ հզորության նոր ռեակտոր տնել, հենց իրենց աշխատողները և իրենց մասնագետները ցավով են նշում, որ գոնե մի փոքր լիներ, քանի որ ուղիղ շարը գծով, եթե Google-ով գնաք նաև, 18 կիլոմետր է մեծամոր Երևան։ Եվ նկատի ունեցա, որ Ֆուկուշիմա ատոմականի այդ վթարը, որ վթարեր չէր, ուրեմն 400 կիլոմետր էր հեռու Տոկիոյից, իսկ ուղիղ գծով 230 կիլոմետր, դու գիտեք, անգամ Տոկիոյից բնակչությունը մի մասը, ինչ որ ասեցին, կնվա ուրիշտը։ Նրան ասել, խնդիրը հետևյալն է, երկրում մարդը մի, ասենք թե գոս փոքր կենդանում մի հավի արժեք ունի, թե չէ, եթե արժեք ունի մի հավի, ցանկացած ուրեմն մարդ, որը հավ է պահում, իր թռչուններին իր պահում է, որ նրանց վնաս չլինի, իսկ եթե մարդը ընդհանրապես արժեք չունի և նրան նայում են, ես երկրի տերն եմ, 10 տարի պետք է ղեկավարեմ, իսկ սա 10 տարի անպայման կաշխատի, ես նրան կաշխատացնեմ, հասկանում եք, այստեղ մոտեցումների խնդիր կա։